Ողջույն, մեր մեդիայի եթերում առողջ փոքրիկ հաղորդաշարն է։ Այսօր տաղավար եմ հյուրընկալել ակնաբույժ Ջուլիա Ղարաբաղցյանին, ում հետ զրուցելու եմ նորածնի փակ արցունքածորանի մասին։ Բարև ձեզ, բժշկուհի, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Խնդրում ներկայացեք, ինչ ենք հասկանում նորածնի փակ արցունքածորան ասելով։ Մինչև պատմեմ այդ բուն խնդրի մասին, ուզում եմ ուղղակի ներկայացնել, ինչպես է աշխատում մեր արցունքային համակարգը առհասարակ, հա։ Եթե նայենք նկարին, կտեսնենք, որ արցունքագեղձի կողմից արտադրվում է արցունքը, գարիս լվանում է մեր աչքի մակերեսը, արցունքը հետագայում հավաքվում է միջային հատվածում, ու այստեղ կան արցունքային կետիկներ վերին և ստորին։ Այդ կետիկներով, արցունքային խողովակիկներով գալիս է արցունքապարկ, և արցունքապարկից արցունքային խողովակով իջնում է և բացվում քթի խորոճ, այսինքն արցունքը իրականում վերջում հայտնվում է քթի խորոճում։ Ինչ է տեղի ունենում ներարգանդային կյանքում։ Ներարգանդային կյանքում քթարցունքային ծորանը, այս ծորանը փակ է լինում լորձային բարակ թիթեղով, և երեխայի ծնվելու հետ այդ թիթեղը բացվում է, ու մենք ունենում ենք արդեն բաց քթարցունքային ծորան։ Իսկ փակ քթարցունքային ծորան ասում ենք, երբ որ այդ թիթեղը բացված չի լինում, լորձային խցանը դուրս է գցած չի լինում։ Դա ինքն իրեն է բացվում։ Այո, ինքն իրեն ծնվելուց բացվում, ինքը շատ բարակ լորձային բարակ թիթեղ է, հա։ Ու երեխաների մոտավորապես 5-7% մոտ տեղի չի ունենում այդ գործընթացը, և ծորանը լինում է փակ։ Հիմնականում ծնողները կամ նշում են հենց ծնվելուց հետո գանգատներ, կամ նշում են 1-2 ամսական հասակում, ինչու, որովհետև հենց մեր արցունքագեղձը սկսում է իր ֆունկցիան իրագործել 1-2 ամսական հասակից, այսինքն մինչ այդ աչք ուղղակի խոնավանում է հավելյալ գեղձերի լաց լինելու ընթացքում, այսինքն արցունք չի լինում։ Հիմնականում չէ, կամ եթե լինում է, հավելյալ գեղձերից տեսած արտադրված արցունքն ենք տեսնում։ Եվ հիմնականում գանգատները սկսում են 1-2 ամսականից հետո, երբ որ արցունքագեղձը սկսում է գործել, և արցունքը գալով հավաքվելով արցունքապարկ, տեղ չի ունենում իջնելու դեպի քթի խորոչ, հետևաբար գալիս է հետ դեպի աչք կեսնույն խողովակիկներով, այս կետիկներով, ու արդեն ծնողները նշում են գանգատներ։ Երեխան սովորաբար իրեն վատ է զգում այդ ընթացքում, ինչ-որ չգիտեմ, արտահայտվում է դա իր մոտ, թե պարզապես արցունք չի լինում, միայն դա է։ Չէ, երեխան վատ չի զգում իրեն, բայց ծնողները բնականաբար ակնհայտ տեսնում են գանգատներ, կուզենամ նախ ասել, որ բոլորը փակ քթարցունքային ծորան միշտ հասկանում են, որ արցունք չի լինում, հակառակը, եթե կա փակ քթարցունքային ծորան, արցունք լինում է այն էլ շատ, որովհետև այդ արցունքը տեղ չունի գնալու, ինքը գալիս է դեպի աչք, հետևաբար աչքից անընդհատ արցունքահոսություն է երեխան և մայրը տեսնում, ու գանգատը ակնհայտ երևում է, այսինքն մայրը գանգատվում է, որ երեխայի մոտ անընդհատ աչքից արցունք է հոսում, դա փակ քթարցունքային ծորանի ամենաառաջին ու ամենաթեթև գանգատն է, որ կարող է հանդիպել։ Հետագայում մայրը նշում է, որ հերիք չի արցունք է հոսում, մի հատ էլ սկսել է թարախային արտադրություն նկատել, առավոտյան արթնանում է, աչքը կպած է լինում, այսինքն գանգատներ, որ ակնհայտ մայրը տեսնում է, և բնականաբար դիմում է կամ մանկաբուժի, կամ մանկական ակնաբուժի արդեն խնդիրը լուծելու համար։ Իսկ եթե օրինակ, չգիտեմ, ծնողը չկարողանա հասկանալ, որ դա օրինակ խնդիր է երեխայի մոտ, դա կարող է ավելի լուրջ խնդրի հանգեցնել։ Ավելի լուրջ խնդիր, որպես այդպիսին առանձին չեմ նշի, ուղղակի կասեմ, եթե երկարատև այս պրոցեսը ընթանա, չհետևեն, բորբոքային պրոցեսը լինի անընդհատ, բնականաբար դա չի կարող երեխայի համար լավ լինել, լավ արդյունք ունենալ, և բացի դրանից ուշ ժամկետներում 1 տարեկանից հետո դիագնոզված և հաստատված փակ քթարցունքային ծորանի բուժումը շատ ավելի ռադիկալ է, քան եթե դա հենց վաղ հասակում է հայտնաբերվում և կոնսերվատիվ եղանակներով խնդրին լուծում է տրվում։ Խոսեցիք բուժումից, խնդրեմ ներկայացեք, ինչպես է բուժումն իրականացվում։ Փակ քթարցունքային ծորանի դեպքում բուժումը 90%-ով կոնսերվատիվ է, այսինքն մենք կարողանում ենք ընդհանրապես ճիշտ մերսումների, կաթիլների միջոցով հասնել լավ արդյունքի, բացել քթարցունքային ծորանը առանց վիրահատական միջամտության, և վերջնականապես լուծել խնդիրը։ Միայն շատ քիչ 10% դեպքերում է, որ դա չի հաջողվում, կամ պատճառը լինում է, որ այդ լորձային խցանը լինում է շատ ավելի ամուր, քան մենք պատկերացնում ենք, կամ լինում են դեպքեր, երբ որ ուշացած են լինում, այսինքն ուշ են դիմում բժշկի, այդ 10% դեպքերում էլի խնդիր ունի լուծում, այդ դեպքում կատարվում է զոնդավորում, այսինքն մենք քթարցունքային ծորանը բացում ենք գործիքային միջամտությամբ։
Առանձին չես անվանի դա վիրահատություն, որովհետև շատ կարճ միջամտություն է, բայց գործիքային միջամտությամբ, եթե պիտի մինչև այդ մերսումով բացենք, անում ենք գործիքով, այսինքն այս քթարցունքային ծորանը գործիքով բացվում։ Դա արդեն բարդացած փուլերում։ Ոչ միայն բարդացած, այն դեպքում, երբ որ քթարցունքային ծորանը ուղղակի փակված է, ավելի կարծր լորձային խցանով և չի ստացվում մերսումներով բացել, և երկրորդ այո, եթե ուշացած դեպքեր են լինում։ Իսկ բուն բուժման իմաստը ճիշտ մերսումներ կատարելն է, իսկ ճիշտ մերսումներ կատարելու իմաստը կայանում է նրանում, որ մենք ուղղակի ճնշում ենք գործադրում արցունքապարկի վրա, ստեղծելով ճնշում հենց այդ խցանի վրա, եթե պատկերացնենք խցանը այս հատվածում է, երբ որ մենք ճնշում ենք մատով արցունքապարկի վրա, մենք այդ պարունակությանը ստիպում ենք հրվել դեպի խցան, ու խցանը կարողանում ենք բացել։ Ու կարևոր է անել մերսումները ճիշտ, որովհետև շատ տարածված ու շատ բազմազան տեսակներ կան մերսման, չգիտեմ որտեղից են հայտ եկել, բայց շատերը գալիս ասում են երեխային մերսել ենք, չգիտեմ սենց, հետո սենց, մի բան, որ ընդհանրապես երեխային ոչ մի ձև չի օգնում, հա։ Եթե այդ մերսումը կատարվում է ճիշտ ժամանակին, ապա 90% դեպքերում լուծվում է խնդիրը կոնսերվատիվ եղանակով և զոնդավորման հարցը չի հասնում։ Բժշկուհի, այսինքն տան պայմաններում ևս ծնողը պետք է կատարի այդ մերսումները։ Մերսումները կատարվում են հենց տան պայմաններում, բացարձակ դա չի արվում կլինիկայի պայմաններում, որովհետև մերսումները արվում են օրվա մեջ մի քանի անգամ ու իրանից դժվար ոչինչ չեն ներկայացնում։ Ես երևի թե կարող եմ իմ վրա էլ ցույց տալ, ընդհանրապես ցուցամատի հատվածով դրվում է արցունքապարկի պրոյեկցիա, արցունքապարկը մեր այս միջային հատվածում է, հա, ու այդ հատվածում կատարվում է հրոցանման շարժումներ, որոնք որ ստիպում են արցունքապարկի պարունակությանը հրել և բացել այդ խցանը, որը որ խանգարում է, որպեսզի բաց լինի ծորանը։ Դա արվում է միմիայն տնային պայմաններում, միմիայն ծնողի ողմից։ Այսինքն պետք է նախ դիմել ակնաբույժի, որպեսզի նրա խորհրդով, այսինքն տան պայմաններում սկսի, ոչ թե իր իսկ նախաձեռնությամբ։ Այո, միանշանակ, որովհետև այդ որ ասում էի ուշացած դեպքեր, այնքան սխալ մերսումներ են արել, որ իրենց մայրիկին ինչ ես կարող մեղադրել, որտեղ ինքը կարծում է, ինքը անում է ամեն բան երեխայի համար, բայց պարզվում է սխալ է անում։ Դրա համար պիտի հասկանալ, ինչպես ճիշտ մերսել, օրինակ ես պացիենտներին խնդրում եմ, մայրիկներին խնդրում եմ հենց իմ առաջ ցույց տալ, ինչպես պիտի մերսեն տանը, որ մենք հանկարծ սխալ չանենք, և ասում եմ, իմ դեպքում դեպքերի 96%-ում խնդիրը առանց զոնդավորման միայն մերսումներով տնային պայմաններում շատ արագ լուծվում է, և պացիենտն է երջանիկ երեխան, և մայրիկը, և ընդհանրապես ծնողները։ Այդ պատճառով այո, դիմում են ակնաբույժի հասկանալու համար նախ, արդյոք դա փակ քթարցունքային ծորան է, թե ոչ, որովհետև պարտադիր չի, եթե երեխան ունի արտադրություն աչքից, անպայման լինի քթարցունքային ծորանը փակ, որովհետև կան այլ ինֆեկցիոն հիվանդություններ և բորբոքներ, որոնց դեպքում կարող է լինել նման գանգատ, այսինքն արտադրություն աչքից։ Եթե հաստատվում է ախտորոշումը, որ այո, փակ քթարցունքային ծորանը, արդեն տրվում են համապատասխան ցուցումները, ինչպես աչքը խնամել, ինչպես մերսել և բնականաբար դինամիկ հսկողությամբ հետևում։ Եթե հետագայում դրական արդյունքի չենք կարողանում հասնել, նոր քննարկումը իհարկե զոնդավորման, այսինքն գործիքային միջամտությամբ խնդիրը լուծելու հարցը։ Այսպիսով ծնողը, եթե օրինակ երեխայի մոտ ինչ-որ վիրուսային արտադրություն է թարախային, ինչպես դուք նշեցիք, այդ դեպքում, եթե կատարի մերսում, ավելի կբարդացնի խնդիրը, քանի որ նրան կթվա, թե փակ արցունքածորան է, բայց այնուամենայնիվ ուրիշ խնդիր է։ Ավելի չի բարդացնի, բայց ոչ մի բանով երեխային չի օգնի, ուղղակի դիսկոմֆորտ կպատճառի իրան, դրա համար պետք է իրոք հասկանալ դա փակ քթարցունքային ծորան է, թե ոչ։ Դեմ չեմ, որ երեխաների մեծամասնության մոտ կամ շատ ավելի մեծ տոկոսի մոտ հենց արտադրությունով երեխաները հենց ախտորոշվում են որպես փակ քթարցունքային ծորան, բայց չենք մոռանում, որ կան այլ խնդիրներ, որոնք որ բնականաբար պետք է ախտորոշել ու համապատասխան այլ բուժում նշանակել և ոչ թե անիմաստ մերսել երեխային։ Բժշկուհի, խնդրում եմ զրույցը ամփոփելով մի քանի խորհուրդ տաք մեր ծնողներին։ Առաջնահերթ կուզենամ ասել, որ ոչ միայն ծնողներին, բոլորին ինքնաբուժմամբ չզբաղվել, այդ ամենակարևոր ցուցումս է երևի, և երկրորդ, երեխաների դեպքում հատկապես կուզենամ շեշտել, որ ինչքան փոքր է երեխան, այնքան ավելի հեշտ է ակնաբուժների համար խնդրին լուծում տալ։ Ասեմ ավելին, երեխան ինչքան փոքր է, այնքան ավելի հեշտ է հարմարվում ցանկացած միջամտության, գործողության, ինչքան էլ որ կողքից դժվար են հասկանում, ասում են, ինչպես եք հետազոտում երեխաներին, բայց հավատացեք,
7 ամսական երեխային ավելի հեշտ է հետազոտել, քան 1.5 տարեկանին, 2 տարեկանին ու տենց ավելի մեծերին, որովհետև 7 ամսական ուղղակի ժպտումը ոչինչ չի հասկանում ու դու իրան շատ արագ կարողանում ես հետազոտել, ու հետևաբար հետազոտելուց նույն վիրահատական միջամտությունները, նույն զոնդավորումները, ամեն ինչ ավելի էֆեկտիվ է լինում, պլյուս եթե խոսենք մնացած խնդիրների մասին, դրանց ճիշտ ժամանակին ախտորոշումը բերում է նրան, որ երեխան ավելի մեծ տարիքում ձերբազատվում է իր ունեցած խնդրից և բնականաբար արդեն առողջ աչքերով հաճախում դպրոց, որը որ չի խանգարում հետագա իր զարգացմանը, ուսմանը, այսինքն վաղ ախտորոշումը խնդրի դա գործի կեսն է, դրա համար բնականաբար կուզենամ, որ խնդրի նկատելու դեպքում բարձի թողի չթողնել և հատկապես երեխաներին ավելի շուտ բերել ակնաբուժների մոտ։ Շնորհակալ եմ Ժշկուհի հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում հյուրընկալվել էր մանկական ակնաբույժ Ջուլիա Ղարաբաղցյանը, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։